Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հալածանքը նա է եղել, որ փողոցը մո պատահելա, ասլա տղաները թող էին ուզում։ Մի վեդրա հող են տարել, ասել, այս մի վեդրա հողը տղերքը թող էին ուզում, վերցրա տարկեր։ Այսինքն բա ոչ թե բարոյական աչակություն են ստացել, այլ ՊԱԿ-ի կողմից եւ ռայկոմների կողմից կազմված բարոյահոգեբանական ճնշումներ են եղել։ Այդ չէ, մյուս կիրակին գնաց վեհապարին մոտ, ասի վեհապար, ես ձեզ հետ առանձին կուզեի խոսել, մի սրանք չեն ուզում դուրս գան, վերջը մի կերպ դուրս արեց, տարավ ներսի սենյակը, ռադիոն բարձրացրեց, խոսում ենք, վերջը ներկայացա, ասի ես հայ եմ, մեր ընկերներից երկուսին բռնել են, ամեն մեկը 5 երեխա ունի, մեկը 5, մեկը 6, սա իրենց հասցեներն է, թողնում եմ ձեզ, ուխնդրում, ինչ ճանապարհով ամիսը 100 ռուբլի գումար կուղարկեք, որ նրանց երեխեքը սև հացի փող ունենան եւ իրենք արժանապատվորեն գրեն իրենց կալանքը Սիբիրում։ Ասեց, ծավակը ծովում եմ հոտիս դերը չէ, այդ 100 ռուբլին դժվար չէ ուղարկել, բայց եթե ես այդ 100-ական ռուբլիները ինչ-որ ճանապարհով ուղարկեմ, այն որ Մոսկվայի ՊԱԿ-ը կիմանա, դա 100% է։ Որոշեցի գնալ ապրել Շամշադին։ Ոստիկանություն տարավ, կալանավորեց, ասես, հանձնարարեմ, որ դու պետք է գնաս Երևան, ասի ընկեր, իմ տունս էստեղ է, հորս չոբան մահակն էլ Սարերում եմ մնացել, ես գնում եմ Սարում հովիվ աշխատեմ, վերջը բռնի Երևան ուղարկեցին, եկել եմ Երևան, ոչ մի տեղ չեմ կարողանում գրանցվել, քերիս ոստիկանապետի տեղակալ է, չի ուզում ճանաչել ինձ, ողորմի իրեն, եմի քերիս զինվորական է, բնական է, չի կարող ճանաչել, եմ յուսը վախում է, այսինք բոլորը վախենում են, կարծես թե մի հատ բացիլակիր հիվանդ ես, որտեղ գնաս, ոչ մեկը չի ուզում գրանցել, մոտ չի տալիս, ամեր հասարակության դիմակը։ Հայրուորդի տեսակցություն են տվել, երրորդ տղան է նստում, պարզա, ասեց, տղաս, այդ էլ ասեց մարդու համար է, խնդրում եմ մարդ գնա մարդ արի։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։